Աղոհացով անուշ տրամադրությամբ բարի երեկո Արմենիա TV-ի շատ սիրելի հեռուստադիտողներ, Աղոհացը եթերում է, այն էլ Սևանա լճի ափից, այստեղ ֆանտաստիկ եղանակ է, եւ մենք այս օրերի ընթացքում Սևան Ստարտափ Սամիթի մասնակիցների հետ պատրաստելու ենք, կրակ ենք վառելու ու մի հիանալի տրամադրություն։ Եվ այսպես այսօր դիմավորենք մեր առաջին հյուրերին, նրանք օգնում են իրենց ներկայությամբ, որպեսզի տեխնոկրատները առաջ շարժվեն։ Զարուհի Հարզումանյանն է կամավորական ջոկատի թիմ լիդի ղեկավարը եւ Արփի Մելիքյանը նույնպես թիմ լիդի ղեկավարը, բարով եք եկել։ Ձեզ աղոհացով կդիմավորեմ, Սևան Ստարտափի թիմ լիդեր, բարև ձեզ, ո՞նց եք։ Լավ, դուք ո՞նց եք։ Ձեզ աղոհացով դիմավորել էին, այն էլ Սևանա լճի ափին։ Ոչ, ոչ, սա առաջին փորձն է։ Դե ինչ, սովորաբար ես աղոհացի ընթացքում դիմավորում եմ մեր հյուրերին, նրանք գալիս են ու մենք ընտանեկան թեմաներ ենք ունենում։ Անկեղծ ասեք, Սևանը սիրում եք թե ոչ։ Շատ։ Մանավանդ Սամիթի ընթացքում։ Եվ այսպես, մինչև ասելը թե ինչ ենք մենք պատրաստելու, հեռուստադիտողներին կասեք, ինչ է իրենից ենթադրում, որ ձեզ ասում են, ինչ է Սևան Ստարտափը, ինչ եք ասում։ Ասում ենք, որ ինքը ստեղծված է սկսնակ բիզնեսների, այն գաղափարների համար, որոնք որ պետք է շատ ավելի մեծ թափով զարգանան, քան հիմա զարգանում են, եւ իրենց անկրկնելի հնարավորություն է տալիս իրենց գաղափարները զարգացնել եւ ստանալ գիտելիքներ իրենց գործը ավելի կատարելագործելու համար։ Զարուհի, հստակ ձևակերպեցիք։ Դե ինչ, մեզ եւ մեր հեռուստադիտողներին ասեք, թե մենք այսօր ինչ ենք պատրաստելու, կրակ արդեն վառել ենք, մի փոքր քամի անենք, որ կրակը չմարի, ինչ ենք պատրաստելու, Զարուհի։ Պատրաստելու ենք անհայտ ծագումնաբանության ձուկ, համոզված չեմ, թե ինքը սիգա թե իշխանա։ Ինչ հիշեք, Սևանում պիտի ամեն ինչ անհայտ ծագումնաբանությամբ լինի, տենց չի, որ փոքր ժամանակ եկել եք, անկեղծ եղեք։ Այո, իշխանա։ Համարենք ինչ որ ձուկ, պատրաստելու ենք ձուկը եւ պատրաստելու ենք բրինձ։ Բրինձ, բրինձով ձուկ, այո։ Եկեք մարանիկ ընկերության բրինձը ես հիմա կվերցնեմ։ Զարուհի, Արփի, մեր հաղորդում ընտանեկան հաղորդում է, մեր նայում են բազմահազար հեռուստադիտողներ, ես միշտ հարցնում եմ, դուք ամուսնացած եք թե ոչ։ Ոչ։ Ընտրյալ ունեք թե ոչ։ Ոչ։ Դեռ մենք քննարկենք, բացի տեխնոլոգիան իրականում կարևոր է անձնական երջանկությունը, համաձայն եք թե ոչ։ Իհարկե։ Իհարկե։ Բա ինչ եք մտածում այդ ուղությամբ։ Չենք մտածում, չենք մտածում։ Ոյ, քեզ բան, ոնց կարելի է չմտածել այդ ուղությամբ։ Շատ լավ, պատմեք ձեր ամենավառ հուշը, որ եկել եք փոքր ժամանակ պապիկի ընտանիքի անդամների հետ Սևան, որը եղել է ամենահավես հուշը։ Չեք եկել։ Սևան։ Պապիկին չեք արել։ Ինչ է կարել։ Լավ, պատմեք ամենալավ տպավորիչ հուշը։ Սևանի հետ կապված։ Չեմ հիշում, ես Սևանի հետ կապված։ Ամենատպավորիչ հուշերը իմ մոտ Սևանի հետ կապված են, միայն Սևան Ստարտափ Սամիթի հետ։ Պարզ է, դու ո՞ր թիվ ես։ Ես 98։ 98 թիվա, պարզ է, 98 թիվը տեխնոլոգիական ժամանակաշրջան։ Հիմա փոշմանել եք, որ քիչ եք եկել Սևանեն տարիներին։ Չէ, ապրի Սևան Ստարտափ Սամիթը, բրինձը ավելացնենք դրան վրան, տեսակ ընկնում էի, որ ժամանակը չկորի։ Մարանիկ ընկերությունը առաջարկում է փաթեթավորված զավարեղենի ավելի քան 40 տեսակ, որոնցում առկա են զավարեղենի ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ տեսակներ։ Նույնը կարող եմ ասել նաև համեմունքների մասին, ավանդական եւ մշտապես կիրառվող, այնպես էլ հազվագյուտ եւ հարուստ տեսականին ներկայացված է մեզ մոտ տաղավարում։ Ընկերությունը շուկայի առաջատարն է արտադրանքի բարձր որակի եւ որթեգրած աշխատանքային սկզբունքների շնորհիվ։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մարանիկ։ Սկսեք աշխատանքը։ Սկսենք, երևում է, որ դուք չեք մտածում ոչ ամուսնության մասին, ոչ պատրաստել, գիտեք։ Իհարկե, հիմա ապագա ձեր սկեսուրները նայում են հեռուստաէկրաններից, ասում են, իհարկե տեխնոլոգիական առաջընթացին են նպաստում, բայց պատրաստել չգիտեն, ապացուցեք նրանց։ Ինձ թվում է, որ նախ պետք է այս ձուկը համեմել։ Ահա։ Աղով, պիպարով։ Իդեպ մենք աղը վերցնում ենք Մարանիկ ընկերության յոդացված աղը, որովհետև գիտեք Հայաստանում ունենք լիճ, բայց չունենք ծով, հետևաբար ունենք յոդի պակաս։ Այո։ Խնդրեմ, սա ձեզ աղը։ Առաջինը համեմում ենք։ Ահա։ Մեջից էլ դրսից էլ ինձ ասել է, այնպես պետք է լինի։ Դուք երբևէ ձուկ պատրաստել եք թե ոչ։ Դուք շատ լավ տեխնո աշխարհի տեսա ձեզ, որ հարցեր տամ, դուք շատ լավ կպատասխանեք, բայց դեռևս ստուգում ենք ձեր խոհանոցային գիտելիքները։ Սա առաջի փորձն է, որ դուք պատրաստեք։ Չէ, առաջին փորձը չի, բայց խաշելը մի տեսակ ավելի հեշտ է։ Խաշելու մեջ դժվար է իրան վառել, որտեղ ինքը բոլոր կոմեից ջրի մեջ է, իսկ սենց ես համոզված չեմ։ Մոլոց։ Բայց տեսակ Զարուհին լավ էլ կողմնորոշվում է։ Բավականին ինֆորմացիա ունես խոհանոցից։ Զարուհի, խնդրում եմ հեր
հեռուստադիտողներին ասա, այսքան Սևան ստարտափ սամիթ այսպայն մեկնարկել է Սևանում։ Այո։ Ամբողջ աշխարհը այսօր տեխնոլոգիական քննարկումներ է ունենում, ուր է գնում աշխարհը, ռոբոտացում եւ այլն։ Լավ է, որ Հայաստանում կազմակերպվում է նման միջոցառում, որ մենք աշխարհին համընթաց ենք քայլում եւ ինչ է կատարվում այսօր։ Միանշանակ լավ է, ինձ թվում է չարժի վախենալ տեխնոլոգիաներից, արժի վախենալ տեխնոլոգիաները սխալ օգտագործելուց։ Իսկ քանի որ Հայաստանում ինձ թվում է այդ խնդիրը չի լինի, քանի որ Հայաստանում շատ խելացի մարդիկ կան, ովքեր որ էլի էս կարմիրից էլի, բայց շատ խելացի մարդիկ կան, ովքեր որ կարող են իրենց մտավոր պոտենցիալը մաքսիմալ օգտագործել, իշնորհիվ այսպիսի միջոցառումների նույնպես։ Կարծում եմ, որ շատ լավ է, որ Հայաստանում այսպիսի միջոցառումներ կան։ Արփի, դու ինչ կասես միջոցառման հետ կապված եւ ուր է գնում աշխարհը տեխնոլոգիական իմաստով։ Աշխարհը տեխնոլոգիական իմաստով միայն աճում է։ Ես ճիշտ ասած իմ առաջին անգամն է Սամիթին մասնակցել, Սևանի Սամիթ ստարտափին մասնակցելուն։ Ու ինչ եք ծիծաղում։ Ես ինքս պատրաստելուց պետք է գայք այն տարիներին 90-ականներին, որ մեր ծնողները եկել են 2000-ականներին, փայտ այսպես տարածքից վերցնում էին, գնում էին ձուկը։ Մոտավորապես այդպեսի կյանք ենք ապրում այս պահին, սամիթի ընթացքում։ Փայտը գրում ենք, խարույկը վառում ենք, խարույկի մոտ ջուրը երացնում ենք։ Իդեպ, այո, այստեղ Սևանում բավական հետաքրքիր են պայմանները, արդեն երկրորդ տարին է, որ այստեղ է անցկացվում, հրաշալի տարածք է, ֆանտաստիկ մթնոլորտ։ Աղբը կարող ենք դնել այստեղ։ Նայ մեկնաբան եք, ինչ եք անում։ Ինձ հուշել են, հենց եթերից առաջ հուշել են, որ այդ դուրսից պետք չի ինքը, ասում եմ դուրսից պետք չի, մեջից է պետք, ինքը մեջից է համը վերցնում։ Ես ինձ տենց են ասել։ Իրենց պետք է ասում է յուղել իրան ինչ որ ձեն։ Ահա, շատ լավ է ձեթ։ Մենք հուշել են մի քիչ այս ռեցեպտը։ Շնորհակալ եմ ես։ Իսկ ով է հուշել այդ ռեցեպտը։ Հուշելա իմ կամավորական թիմից Գոհարը։ Գոհար ջան, համեցեք։ Գոհար։ Եկեք Գոհարին էլ ողջունենք։ Բարև ձեզ Գոհար։ Սևանի ափից ձեզ ողջունում ենք, համեցեք այստեղ, ինչպես եք։ Դուք ինչով եք զբաղված Սևան ստարտափին այստեղ։ Ես կամավոր եմ Գեսթին բաժնում, մենք դիմավորում ենք ստարտափերներին եւ ճանապարհում ենք իրենց ուղությամբ։ Գոհար, դուք լավ եք պատրաստում խոհանոցում, թե ոչ։ Այո, լավ եք պատրաստում։ Հիմա խնդրում եմ աչքի փոչով նայեք, ձեր ընկերները լավ են պատրաստում թե ոչ, եւ կարող եք նրանց 1-2 ուղղություն ցույց տալ ինչ անեն, խնդրեմ, մոտեցեք նայեք։ Ես ինչ էինք անում, լավ էր այսքանը։ Լավ են պատրաստում։ Ձուկը ինձ լավ բառեր ա, չէ՞ ասում միայն։ Շատ լավ է։ Դե, քանի որ դուք դեռ ձեզ փոքր եք համարում, փոքր երեխաներին պաղպաղակ անպայման հասնում է, ձեզ հիմա կտանք Արտ Մարտինայի շատ համեղ պաղպաղակներ, այս մեկը Ելակի համով է, վստահ եմ դուք կհավանեք, այստեղ կան վաֆլեպատ էսկիմոները։ Ձեր ընկերներն են այստեղ, բոլորին հրավիրենք։ Եկեք այստեղ ձեր ընկերների հետ նույնպես կզրուցենք, համեցեք այստեղ։ Դուք իհարկե մի փոքր կսպասեք, մինչև ձուկը կդնենք կրակին, ներկայացեք։ Էդգարն եմ, 21 տարեկան, Սևան ստարտափ սամիթում կամավոր եմ, Արփի ջոկատից եմ։ Շատ լավ, ի՞նչ է կարծում 40 տարի հետո ռոբոտները մեզ կիշխեն, ի՞նչ է լինելու։ Մենք մարդկությունը իր ուժը կկորցնի, ի՞նչ կլինի։ Մարդկությունը իր ուժը չի կորցնի, ռոբոտները մարդու կողմի ստեղծած գործիք են, այնպես որ վախենալ պետք չէ։ Շատ լավ, ներկայացեք։ Հասմիկ, 20 տարեկան, ես Զարայի խմբից եմ։ Ինչ է կարծում Հասմիկ, այս նորագույն տեխնոլոգիաները օգնում են, որպեսզի մարդիկ իրար հետ ավելի շփվեն, ավելի մերձենան, թե հակառակը այն խանգարում է։ Ինչի՞, ինչու՞, ոչ, իհարկե օգնում են։ Օգնում են։ Այո։ Դուք ամուսնացած եք։ Ոչ։ Ձեզ օգնել է թե խանգարել է։ Ոչ օգնել, ոչ խանգարել։ Խանգարել է, ներկայացեք։ Միքայել, 17 տարեկան, ես կրկին Արփի ջոկատից եմ։ Մենք այսօր ձուկ ենք պատրաստելու, դուք կմնաք, որ միասին ուտենք, չէ՞, հետո։ Ահա, ձեզ հետ էլ արդեն զրուցել ենք։ Եկեք ձեզ այս պաղպաղակները հյուրասիրենք ու ճանապարհենք։ Խնդրեմ։ Սա ձեզ, վստահաբար։ Ահա։ Խնդրեմ։ Սա էլ ձեզ։ Շատ լավ, եկեք միասին այստեղ, եթե ուզում եք ձեր ընկերներին, ձեր ջոկատին գրուպա պաձերշկի լինի։ Համեցեք այստեղ։ Զարուհի, արդեն վերադարձանք իրականություն, ասեք ինչ է կարելի ասել։ Մենք ունենք չնախատեսված իրադարձություն։ Ինչ է կատարվել։ Չունենք թարխուն։ Չունենք թարխուն։ Ոչինչ, Սևան, թարխունի սեզոնը անցել է, Զարուհի ջան, այդ ամեն ինչը պիտի իմանաս։ Հիմա կիսուրները իրենց բլոկնոտում նշում են, դու ինչ չգիտեիր, ինչը չգիտեիր։ Ոնց չի իմանաս, որ թարխունի սեզոնը ավարտվել է արդեն։ Լավ, ուրեմն առանց թարխուն։ Լոլիկը դնում եք մեջը, հա։ Այո, լոլիկը
դնում ենք մեջը։ Ահա։ Հետո ձկանը փաթաթելու ենք մի հատ փայլաթղթի փայլաթղթի մեջ։ Դուք ընդհանուր եք ձուկը դնում, թե նախապես կտրատելու եք։ Կարող ենք վրան լիմոն նախապես չէ՞։ Նախապես չտրատել, չէ՞, անկա ամբողջովին թող մնա։ Լիմոնը ինձ թվում է ավելավա վրան ենք։ Իհարկե։ Հենց թող լինի վրան ու փայլաթիթեղ։ Փայլաթիթեղը հեսա, որ խնդրենք փայլաթիթեղ կարելի՞ է։ Վերցրու այդտեղ։ Զգացեք ձեզ ինչպես ձեր խոհանոցում, ի դեպ։ Հենց այդպես էլ զգացինք։ Մեր Սևանյան օրերը շատ համեղ ընթացք են ունենալու Martin Star ընկերության շնորհիվ։ Բարձրորակ հումքով եւ սերուցքային կարակով պատրաստված անչափ համեղ պաղպաղակները համտեսելու ենք մենք եւ մեր հյուրերը, բոլոր նրանք, ովքեր մասնակցում են Սևան ստարտափին, եւ եթերի ընթացքում կմոտենան մեր բացօթյա տաղավարին։ Մեր եթերին համեղ երանգներ կհաղորդեն իտալական շոկոլադով էսկիմոները, իտալական թխվածքաբլիթներով սենդվիչները եւ նրբահան վանիլով խրթխրթան վաֆլեկոները։ Ադ Մարտինան այս անգամ եւս հավատարիմ մնալով իր սկզբունքներին ստեղծել է որակի եւ համի կատարյալ համադրություն։ Ադ Մարտինա կարակով եւ բնական բաղադրիչներով հաճույք։ Զարու, ինչ կասես մեր շատ սիրելի գեղեցիկ Սևանի մասին։ Մեր լճերը իհարկե շատ են, բայց ակնհայտ այդ այսպես մեծ եւ գեղեցիկ մեր թիկունքում որ կա։ Ինչ կասես, սիրում ես եւ անկրկնելի տեսարանը ամեն առավոտ զարթնում ենք, ասում ենք շատ սիրուն է, շատ սիրուն է։ Այո։ Արփի դու ինչ կասես։ Հատկապես ափի հիմիկվա վիճակով շատ-շատ գեղեցիկ է, ամեն ինչ շատ համահունչ է նայվում, ինձ շատ է դուր գալիս։ Արփի, դուք ինչ կասեք մեր։ Ես Սևանի ես հատվածում առաջին անգամ եմ ու ոնց որ ուրիշ Սևանում լինեմ, ուրիշ լճիմ հատվածում, շատ սիրուն է, մանավանդ լեռները, որ հեռվից երևում են, բնությունը, մաքուր օդը։ Արփի, նայեք, եկեք խոստովանենք, ոնց որ այս ափի վրա անընդհատ եղանակը լավ է, արևոտ է, այնպես Սևանի մյուս ափերում մի քիչ քամոտ, այդ դեպ մենք Արդանի շանցնում ենք, եթե ձեզ հետաքրում է որտեղ եք։ Հետո էլի լավ կիլոմետրերով պիտի գաք ծափաթաղը եւ այլն անցնեք, եւ այստեղ է հենց Սևան Ստարտափ Սամիթը։ Ֆոլգայով արդեն հաթաթեցինք նրան։ Հաթաթեցիք, ո՞ւ մեր ձուկը, մի հատ ցույց տանք հեռուստադիտողներին։ Ահա մեր աղուհացի ձուկը Սևանում այսօր երեկոյան կնստենք միասին մուծնել կնկնի ու միասին շատ համեղ անուշ կանենք այս հավես ձուկը։ Դնենք արդեն կրակի։ Այո, ինձ թվում է ժամանակն է նրան ուղարկել իրա վերջին հանգրվան։ Ահա։ Եվ մենք էլ այստեղ շարունակենք։ Մաքրենք տախտակը, ինձ թվում է, վերցնենք ուրիշ տախտակ եւ սալատին։ Դու բավականին ծանոթ ես խոհանոցին, հա։ Չէ, Զարուհին արդեն ամրապնդում է իր դիրքերը։ Այո, պոտենցիալըդ արդեն շատ ուժեղ պոտենցիալ ունես։ Շատ լավ, սա կտեղադրենք այստեղ։ Զարուհի, այստեղ կան դերոցի ամուսնության մասին։ Բրինձը։ Բրինձը կարող է կայո դուք։ Ապրեն կամավորները, ապրեն։ Առանց կամավորների Սևան Ստարտափ Սամիթը ընդհանրապես ոչ մի ձև չի լինում, ինչպես ապացուցում են մեր կամավորները։ Մերսի, որ բրինձը բերեցիք, ահա, դրեք։ Բայց խառնենք, արդեն եղել է։ Օխ, էս ինչի լավ է եղել, հատիկ, հատիկ է եղել։ Հատիկ եղել է, այո։ Տատիկս միշտ ասում է՝ մի խառնեք բրինձը կողքից։ Իդե, մենք էլ չենք խառնել, քո տատիկը ճիշտ է։ Ու մենք միշտ ասում ենք բրինձը, բայց ինքը կասկածելի չէ։ Հայդիա, հա։ Բայց մի հատ հերուստադիտողներին ցույց տանք, ինչ հատիկ հատիկ են պատրաստել։ Չէ, ձեր ապագա փեսացումները նրանք հիմա պիտի ոգևորվեն, որտեղ պետք է ինձ երկիսը։ Կարող ենք փորձել, մենք առաջինը կփորձենք, բանի նոմա թող մեզ լինի։ Ահա։ Մի բանի նոմա թող քեզ լինի։ Մի բանի նոմա թող քեզ լինի։ Կրակն էլ այստեղը հն շատ լավ գնում է։ ՝ 2019 թվականից Homeland ապրանքանիշը հասցրել է սպառողին ներկայանալ լայն եւ որակյալ արտադրատեսակներով, ոլորտում զբաղեցնելով առաջատարներից մեկի դիրքերը, պահպանելով գին եւ որակ հարաբերակցությունը։ Homeland-ը տեղական արտադրող է, որը առաջարկում է բանջարեղենային եւ հատապտղային պահածոների մշտապես թարմացվող ավելի քան 100 անուն տեսականի։ Homeland-ի պահածոները ներքին եւ միջազգային շուկայի համար պատրաստվում են միմիայն տեղական առողջ թարմ չսառեցված մթերքներից, թե հումքը, թե վերջնական արտադրանքը անցնում են լաբորատոր ստուգում։ Ընկերությունը սահմանել է որակի վերահսկման խիստ չափանիշներ, որպեսզի սպառողին առաջարկի բարձրորակ եւ առողջ սննդամթերք։ Զարուհի, խնդրում եմ պատմիր ըստ քեզ
Որտեղ ես ավարտել նախ, որտեղ ես սովորել։ Բժշկական համալսարանն եմ ավարտել։ Աստվածի, այդքան դու միջև հիմա սովորում ես ուրեմն։ Այո։ Դու որ ընդունվել ես ավարտի կետը չի Երևանը։ Չէ, դեռ չի էլ Երևում։ Տվյալ պահին կլինիկական օրդինատուրայում եմ սովորում։ Ահա։ Եվ նաև համատեղում եմ ամերիկյան համալսարանում հանրային առողջապահության հետ։ Մի վարկյաց, սովորում ա բժշկական համալսարանում զուգահեռ համատեղում ամերիկա, զարի դա բարդ ա։ Դա բարդ ա։ Բայց իրականալի է։ Դա իրականն է։ Նաև համատեղում է Սամիթ այդ ամենի հետ։ Սևան ստարտափի Սամիթին էլ օգնում է կամավորական ջոկատները կազմել։ Մենք հիացած ենք դրանով։ Դա անկեղծ ամառվա իմ ամենա մնայուն միջոցառումներից է։ Ես իմ ամառը այնպես եմ դասավորում, որ այս շաբաթվա համար միշտ ազատ լինեմ։ Դու գալիս եք այստեղ դրա համար ուժ եք ունենում կամավորական ձեր աշխատանքով, հետո լավ սովորում եք։ Ձեզ դանակ ապրում։ Մեզ պետք է մակրիչ։ Մենք Սևանում ունենք մակրիչ, ունենք դանակ։ Ունենք դա, կարո՞ւմ ես մակրիչ։ Չէ։ Ծիծաղում են կամավորները։ Մակրիչ, չեմու չէ մակրիչ Սևան։ Սևան մակրիչ ով ա ունենում։ Հա։ Դանակով սովորական հենա, լավ էլ կտրատում եք։ Զարույի, ձեր պատկերացումներով ինչպիսին պիտի լինի ժամանակակից ընտանիքը, ժամանակակից աղջիկը եւ մեր ծնողների տարիքում դու պետք է արդեն ամուսնացած լինեիք։ Պետք է ամուսնացած լինեի, այո, բայց դու դեռ սովորում ես։ Դեռ սովորում եմ։ Սովորելը շատ լավ պատրվական դրա համար, որ ասեմ, ես զբաղված եմ, ես սովորում, ես ոչ մի բանի ժամանակ չունեմ։ Բայց իրականում ինձ թվում է, որ ընտանիքում ամենակարևոր բաներից մեկը դա հարգանքն է միմյանց հանդեպ ու պիտակցությունը, որ խիստ կանացի կամ խիստ տղամարդու պարտականություններ չկան եւ ընտանիքում բոլորը պետք է միասին համահունչ աշխատեն, որպեսզի կարողանան լավ արդյունք ստանան։ Զարույի, ինչ փոխվեց մեր կյանքում, որովհետեւ այն ժամանակ գիտեք, շատերը նույն մեր ծնողների պարագայում չէին թողնում, որ կինը աշխատեր, չէին թողնում, որ տանից դուրս գար, ինչ փոխվեց այս տարի ընթացքում, որ շատ արագ 30 տարին է փոխվել։ Ինձ թվում է, ինչ որ պահի կանայք այնքան կարևորություն ձեռք բերեցին հանրության մեջ, որ արդեն դժվար է իրենց միայն տանը թողնել եւ միայն տղամարդկանցով կազմակերպել ամբողջ առօրյան եւ ստացվեց այն, ինչ ստացվեց։ Այն ինչ որ ստացվեց։ Խոսենք նաեւ Սամիթի, ի՞նչ է լինելու այս տարի, դուք ի՞նչ եք լսել, այ հիմա հերոստատիտողները ձեզ նայում են։ Ամեն տարի Սամիթը աշխատում է եւ կատարելագործվում է եւ այս տարի անցյալ տարվա մասշտաբի համեմատ շատ ավելի մեծ մասշտաբա իհարկե, թե ստարտափերների մասնակցության քանակով, թե կամավորների քանակով, թե ընդհանուր եւ ինձ թվում է պետքա սեփական աչքերով տեսնել։ Իդեպ բոլոր նրանք, ովքեր այս մեկ շաբաթվա ընթացքում կուզենան մասնակցել եւ մասնակից լինել Սևան ստարտափի, մեր տաղավարն էլ իդեպ այստեղ է լինելու մեկ շաբաթ, ամեն օր երեկոյան կհյուրընկալենք տարբեր հյուրերի եւ նրանց հետ մի համեղ բան պատրաստենք, բոլորին հրավիրենք։ Իմիջիալով այդ հնարավորությունը կա Սևան ստարտափ սամիթին մասնակցելու որպես հյուր, այցելու մեկ օրով եւ անգամ հնարավորություն կա գիշերակացով մնալու եւ ամբողջովին զգալու, թե ինչպես է տեղ ունենում կյանքը սամիթում։ Այո։ Իդեպ Սևան ստարտափի ժամանակ ամբողջությամբ եւ բոլոր մասնակիցները մնում են վրանում, իսկական գիտական մթնոլորտ է այստեղ, գիտական քննարկումներով։ Արփի մթնոլորտի մասին մի փոքր պատմի նրանք, ովքեր չեն եղել այստեղ։ Այո, նրանք ովքեր առաջին անգամ են այստեղ, վրանային փորձը ինձ մոտ առաջին անգամ է։ Ահա, առաջին անգամ եք վրանում։ Այո։ Մնացել եք արդեն։ Այո, մի գիշեր։ Մի գիշեր։ Միած պատմի նախ տպավորությունները։ Անկրկնելի, ինձ թվում է բոլորը պետք է կիսվեն առաջին փորձով։ Դուք եք եղել առաջին անգամ մնացել։ Դուք առաջին անգամ եք մնում։ Այո։ Շատ հաճելի այն պահը, երբ գիշերը անձևում է ու դու վրանում պատկած ես տակ ու սենց անձրևի ձայնն ես լսում ու այդ դրա անձրևի ձայնի տակ ես քնում։ Ինձ շատ հաճելի է այն պահը, որ խավիկի մոտ ամեն երեկո նստում ենք, դե քաղաքում տենց չեն կարողանել։ Քաղաքում իսկապես որտեղ գնանք խարույկի շուրջ։ Խարույկի շուրջ նստենք, զրուցենք, ամեն ջոկատում ունենք տաղանդավոր երաժիշտներ, ովքեր իրենց հետ ունեն, իրենց հետ բերել են իրենց երաժշտական գործիքները, գիտար, նվագում, երգում են։ Դե դուք չեք նվագում, երգում։ Չէ, բայց շատ երազում եմ դրա մասին։ Որ լավ ստացվեր, հա։ Շատ։ Ժողովուրդ, տեսեք, գիտությունը մեզ երբեմն հերացնում է բնությունից, եկեք խոստովանենք, եւ դա այդպես է ապացուցված է։ Իհարկե այս միջոցառումը հենց գիտատեխնիկական է, գիտության մասին է, բայց բնության գրքում ի՞նչ անենք, որ չհերվանանք եւ դիսբալանսը պահենք։ Մեկը հերվանում ենք, մոռանում ենք այս բնության մասին։ Ժամանակ տրամադրենք։ Ահա։ Երբ որ չենք զբաղվում նույն գիտությամբ տանը, այլ դուրս են գալիս այսպիսի վայրեր եւ գիտությամբ զբաղվում են բնության գրքում։ Բնության գրքում։ Իդեպ փորձենք սիրել կենթանիներին, մոզակներին, օտենց կփորձենք մեզ ավելի մոտ պահել բնությանը։ Շատ լավ ասում, սիրենք մոզակներին, մրջյուններին։ Իհարկե բնության գրքում ամեն ինչ էլ հանդիպում է։ Եկեք ձեզ հյուրասիրեմ վստահաբար
ձեր ախորժակը բնության գրկում կարա, չէ՞, տենց են որ պահի տակ բացվում, հա։ Եկեք հենց խարույկի մոտ։ Բեկոնի այս երշիկները իսկապես շատ հարմար են։ Որսորդականն են։ Որսորդականն են, այո։ Պատկերացրեք, միչև ճաշը լինելը, մի հատ բոլորին հյուրասիրենք, խնդրեմ։ Դուք եք կարող եք հյուրասիրել որպես թիմ լիդեր։ Երբ պատին ես վերցնեմ։ Լավ է, չէ՞, մեզ հետ կյանքը, մեր խոհանոցը Առատ է եւ որ տեղափոխվում են գալիս է։ Ամառային վիկենդները արջևում են, իսկ դրան կդառնան անմոռանալի եւ լավագույնը, եթե դուք չսպասեք հրավերի, գնաք մոտակա սուպերմարկետ կամ Բեկոն ֆիրմային խանութ։ Վերցնեք մսային սնեքերի եւ գրիլի համար նախատեսված նրբերշիկների լայն տեսականուց ձեր նախընտրածը, սառը գարեջուր եւ ապահովեք համեղ ժամանց ձեր եւ ձեր ընկերների համար։ Տեսականին իսկապես շատ մեծ է հավի, խոզի, տավարի մսից դասական ջերկիներ, մսային ձողիկներ, խոզի ախորժելի ապխտած կողեր, խրթխրթան մսային չիպսեր եւ իհարկե ամենահյութեղ գրիլի գերմանական նրբերշիկներ։ Հաստատ կկարողանաք ճիշտ ընտրություն կատարել։ Դե իսկ Բեկոն product-ի հնդկացիների կերպարներով փաթեթավորված ջերկիները դարձել են շատերի եւ նաեւ մեր ֆավորիտը, քանի որ այս ջերկիները նոր շունչ են գարեջրի, սնեքերի հայկական շուկայում, դրանք նորույթ են եւ կտրվածքով եւ համային առանձնահատկություններով։ Մայրիկի պատրաստած ամենահամեղ ուտեստը, որը դու շատ սիրում ես, հիմա կարող եք քո մայրիկն էլ հետևում է այս պահին։ Սպաս։ Սպաս, սպաս նա սարկում, դե Սևանում էլ։ Վերջին օրը կարելի է սպաս սարկել։ Կարելի է, այո, ֆիլմը կատարելի է խարուկի վրա, կարելի է։ Ուղղակի պետք է եկա խառնել։ Խառնել։ Մանավանդ որ Անդրեվա գալիս։ Սևան ստարտափի ժամանակ իհարկե գիտությունը, գիտություն շատ կարևոր է, մարդկային ծանոթությունները, շփումը, communication-ը։ Ոնց է այդ իմաստով այստեղ ունենում եք նոր ծանոթներ, նոր ծանոթներ։ Միանշանակ անհնարին է չծանոթանալ, որովհետև 7 օրվա ընթացքում առօրյան եւ կյանքը կազմակերպվում է այդ ջոկում, անհնարին է չծանոթանան եւ շատ մնայուն ընկերություններ են առաջանում։ Օրինակ ես ու Զառան 2-3 օր այն ծանոթ ենք։ Դուք 2 օրվա 3 օրվա ծանոթներ եք ու այսքան լավ շփում։ Դուք կարող եք լավ ընկերուհիներ լինել ուրեմն։ Արդեն։ Այո։ Թե դա առաջին հայացքից է։ Ոչ։ Չէ։ Պրովոկացնում եմ արդեն։ Դե չեմ կարող ասել, առաջին հայացքները խափուսիկ են լինում։ Պետք է շփվել։ Խնդրեմ։ Դուք քանի որ գիտություն, տեխնիկա, դուք ինտերնետով ծանոթացել եք երբևէ որևէ տղայի հետ։ Ոչ։ Ինչու՞։ Ամոթ է, վատ է, սխալ է։ Ամոթ չի, վատ չի, սխալ չի, սակայն մոտեցումը այնպես է, որ հաճելի չի լինում։ Ինտերնետով չեմ ծանոթացել։ Դե տեսեք, ձեր նկարը տեսել, հա, դուք եք ստեղծել այդ գիտությունը։ Դուք նկատի ունեմ ձեր համակարգը, տեխնոլոգիա, տեխնոլոգիստները։ Ստեղծել եք եւ այդպես եք դարձրել մեր շփումը։ Այդ տղան ձեզ տեսել ու հավանել է։ Ինչ անի, գրում է ձեզ։ Ինչու՞ չեք պատասխանում։ Գտնի իրական կյանքում։ Գտնի իր, տեսեք, միևնույն է, նրանք վերադառնում են իրական կյանք, թող գտնի իրական կյանքում։ Բայց դուք եք ստեղծել այդ application-ները։ Այո։ Եվ այդտեղ նկար եք գցել։ Իմ վերջին նկարը 2019 թվականի է, չեմ կարող ասել, որ ես ամենաակտիվ մարդն եմ, բայց Իսկ դուք ինչու սոցիալական հարթակներում ակտիվ չեք։ Ես ակտիվ եմ իմ ընկերների հետ, բայց ինքս հարաբերակումների հարցում այնքան էլ ակտիվ չեմ, անկեղծ ասած։ Ինձ թվում է, որ պետք է դրա վրա աշխատել, հիմա շատ կարևոր է սոցիալական հարթակներում տեսանելիությունը, բայց դեռ չեմ դրամադրվում։ Տեսեք, հիմա իրավաբանն էլ է գրանցված սոցհարթակում խոհարարնել, կոշկակարնել եւ բոլորը գրանցված են սոցհարթակներում եւ կարեւոր է նրանց համար աուդիտորիան իրենց մասնագիտական։ Արփի, դուք ակտիվ եք սոցհարթակներում։ Ահա, ոքրինչ։ Նկարներ ներբեռնում եք։ Դու ես դու ինչ խոսում ես։ Ձեր վերջին նկարը երբ եք ներբեռնել, որ ասեք դրանից պարզ կլինի, ակտիվ եք թե ոչ։ 2 ամիս առաջ։ Ոչ, ակտիվ չեք։ Դուք ընդհանրապես չկաք, որտեղ երկար ժամանակ չեք արել, 2 ամիսը ակտիվ չեք։ Դա Instagram-յան այդ պատմություն story հատվածում եմ ավելի ակտիվ, քան post-երում։ Արփի, եթե ձեզ ինտերնետով տղան գրի, դուք կպատասխանեք թե ոչ, նորագույն չեք պատասխանում։ Չէ։ Ինչու՞։ Գուցե նա սահմանամերձ գյուղից է, նա այդպես ռեալ եւ միանգամից ձեզ չի կարող իրական տեսնել, բայց ես հասկանում եմ, մենք գուցե ուրիշ երկրից է։ Ես էլ ճիշտ ասում եմ, ցավոք, որ այն դարում ենք, որ այտենց դա է դառնում ծանոթանալու կապը։ Ուղղակի ոչ եւ վերջ։ Շատ լավ, եկեք սոց ապրոս անենք։ Դուք ինտերնետով կպատասխանեք որևէ մեկին, թե ոչ։ Ոչ։ Ինտերնետով կպատասխանեիք, եթե ձեզ գրեին։ Ոչ։ Ոչ։
Ինտերնետով, եթե ձեզ առաջարկություն անեին, կպատասխանեք թե ոչ։ Ինչու ոչ։ Ինչու ոչ։ Չնայած մի անգամ ոչ։ Ես միայն ուրախ կլինեմ։ Ես միայն ուրախ կլինեմ։ Տեսակ տղա, ինչու են տղաները սատարում, իսկ կանայք ուղակի ռադիկալ մերժում ձեր կարծիքը։ Դուք ասել եք տղաների նամակները։ Իսկ ինձ աղջիկները ավելի շատ էմոցիոնալ կապին են հակված, քան տղաները։ Ավելի շատ էմոցիան է գերիշխում իրանց մոտ։ Իսկ նա։ Բայց ո՞րն է կարևոր այս պարագայում։ Երկուսն էլ կարևոր են։ Կախված է ցանկություններից։ Եվ մտածումներից։ Դուք ապագա դիվանագետ եք կարող եք լինել, ի՞նչ մասնագիտություն ունեք։ Ծրագրավորող։ Ծրագրավորող եք, ի՞նչ եք ստեղծում։ Այս պահին դեռ սովորում եմ։ Բայց ի՞նչ եք ստեղծելու, ի՞նչն է ձեր երազանքը։ Իմ երազանքն է խորանալ հենց AI-ների մեջ, արհեստական բանականության մեջ ու Հայաստանը դարձնել ավելի տեխնիկապես հասանելի։ Այո։ Շատ լավ, հրաշալի է։ Նաև աղուհացի հեռուստադիտողների խնդրում եմ Զարուհի արփի ասեք ինչ են կարել եւ ուր ենք հասել։ Հասել ենք աղցանի պատրաստման։ Ես ավելացնում եմ Սամիթ։ Սամիթ եք ավելացնում։ Սևան ստարտափ Սամիթում Սամիթ ենք ավելացնում, շատ խորհրդանշական է։ Եվ համեմել եք։ Դուք շատ լավ եք պատրաստել եք, պիտի ասեմ։ Մի փոքր դուք դեզ նկարեցիք։ Պես մի ասեք, գնալու ենք տուն, գործի դնեն մեզ։ Ես տանն ասել եմ, որ չեմ կարողանում։ Կանացի դիվանագիտություն տեսնում եք։ Հերատեսություն։ Համեմել ենք աղցանը, հիմա կավելացնենք թարմ կանաչին։ Հայաստանը ըստ ձեզ տեխնոլոգիական իմաստով ինչպես է զարգանում, մենք ուր ենք աշխարհի հետ համեմատականով եւ եկեք լինենք մի փոքր անկեղծ։ Ըստ ձեզ տեխնոլոգիական Զարուհի արտի ինձ թվում է միշտ կա ինչ որտեղ որ պետք է ձգտել, բայց չեմ կարող ասել, որ Հայաստանը վատ վիճակում է գտնվում, համեմատած թեկուզ նույն տարածաշրջանի կամ միևնույն համեմատության մեջ, հա, տարբեր։ Այո, երկրներ։ Մի հատ ցույց տանք գեղեցկուհիների պատրաստած այս հրաշք ֆանտաստիկ գեղեցիկ աղցանը։ Սա պատկերացրեք ձկով ու բրինձով ինչքան համեղ է լինելու։ Շատ։ Մենք կարող ենք եղել արդեն։ Դե ի՞նչ, մեր ձուկն էլ արդեն կրակի վրա է, մենք մեր շատ սիրելի հյուրերի հետ կհանդիպենք այն ժամանակ, որ արդեն ձուկը լավ համվեղ երված է, մեր սեղանը դրված է ու մենք համտեսում ենք, համաձայն եք։ Այո։ Սևանում մեկնարկել է Սևան Ստարտափ Սամիթը, մենք ունենք շատ լավ տրամադրություն, աղուհացի տաղավարը Սևանի ափին է, մեր ձուկը կրակի վրա լավ ճռճռում է, ձենը լսում եք։ Այո։ Բնության ձենը։ Այո։ Ահա, ամեն ինչը այստեղ հստակ է։ Դե ի՞նչ, հանենք արդեն ձուկը վրայից։ Ինձ թվում է կարող ենք փորձել։ Փորձել։ Եկեք ես ձեզ օգնեմ այս տակ հարցում։ Սևանի պայմանները սենց է, մի բան պիտի անենք։ Այս երկու կողմերից նկատի ունեք։ Այ թե բժիշկները դրամաբանող են, տեսնում եք։ Օհ, ես ինչ համեղ ձուկ ա եղել։ Այ արդեն բացելը, ինչպես ասում են, դուք կարող եք կազմակերպել։ Օհ, համից չեն կշտանա։ Նա տեսեք ոնց ա եփել։ Կրակի եփած ասում են համեղ ա։ Ավելի էֆեկտիվ ա ինձ թվում ա եփել կրակը։ Սևանային։ Փորձենք։ Փորձենք, անպայման, այստեղ ունենք դանակ պատարակաղներ, այո։ Պատարակախ։ Ահա։ Ո՞վ չի եղել ձեզ ասել։ Այո։ Ժողովուրդ, եկեք դուք էլ փորձեք, այդտեղ կա ամեն հարմարանք, այո։ Ինձ թվում է արդեն չնայած մի հատ այդպես փորձենք, չէ՞։ Այո։ Չէ, դուք համեղ եք պատրաստել։ Կամ նաև մի բան կա, որ Սևանի ափին մաքուր օդ է ու այստեղ ախորժակը միանշանակ բացվում է։ Համեցեք։ Փորձելու։ Իդեպ մեզ ձեր անունը նորից կհիշեցնեք։ Հասմիկ։ Հասմիկ, նախ փորձեք ձկա, տեսեք ձեր ինկերները համեղ են պատրաստել թե ոչ։ Նորմալ վերցրեք, Հասմիկ, մենք հեսա համեղ է, ճիշտ ասեք։ Այո։ Այո։ Հասմիկ, մենք գիտենք, որ դուք շատ արկածային օր եք ունեցել վրանում մնալու, պատմեք, գիտենք, որ ձեք դուք վախ եք նաև հաղթահարել այստեղ։
Շարունակում եմ հաղթահարել, ճիշտ կլինի այդպես ասել։ Երեք առաջին գիշերն է եղել, որ դուք մնացել եք։ Այո։ Մի փոքր եկեք այս կողմ։ Հալածից փորձեցիր։ Պատմեք։ Պատմությունը։ Բախեցել եք, ինչ է եղել։ Դե իհարկե բախեցել եմ, որովհետև իմ մեծագույն վախերից է այդ բնության արարածների, բզեզների վախը։ Այնուամենայնիվ, ինչպես ես մեկ առաջին օրն է, բայց ես դեռ այստեղ եմ։ Հաղթահարել եք այդ։ Այո, չեմ։ Այո, այստեղ վրաններում են։ Զարուհի, պատմեք ձեր ընկերուհու էմոցիաները, նա անկրկնելի, անկրկնելի, մինչև գիշերվա երկուսը սպասել է ինձ, մինչև ես գամ եւ հանեմ այդ եզակի մլակին։ Այսքան։ Ուջուր մլակ է մտել վրանում։ Ժողովուրդ, իսկ լավ եք սնվում այստեղ, ո՞նց է վիճակը։ Այո։ Այո, առավոտյան այս տարի այդպես է կազմակերպվում, առավոտյան տրամադրվում է սնունդ նախաճաշը պատրաստելու համար եւ նախաճաշը պատրաստում են ջոկերը, ջոկարջոկ իրենց համար, բոլորով միասին պատրաստում են, սեռական խտրականություն չենք դնում։ Բոլորը այստեղ ճամբարում պատրաստում են, չկան չպատրաստող, ով որ չի պատրաստում պիտի սոված մնա։ Այո, ով չի ճամբարի օրենքն այդ է։ Դուք ձուկը միջև կտրատեք, այստեղ բրնձի վրա առաջարկում ենք ավելացնել Homeland-ի այս պահածոները, ի դեպ, այն շատ հարմար է քաղաքից դուրս գնալու համար, էլ երկար պատրաստելու փոխարեն մենք միանգամից ունենք պատրաստին։ Տեսեք, կծու սիրում եք դուք բոլորը։ Իհարկե։ Իհարկե, լավներ։ Այ սա մաքուրոթին մեր ախորժակը ուղակի կբացի։ Իդեպ Սևանում սենց արևոտ ու ջերմ եղանակ երբեր եղել։ Մի Սևանը ասոցացնում եմ վարվելու հետ։ Տարվա 4 սեղաններ, կապչունի անպամատությունը ուլտրամանշակագույն ճառագայթների ներթափանցելու հետ։ Այ, բժշկի խորհուրդները ուրիշ է լինում։ Հիմա ձեզ նայում են նաև էկրաններից նրանք, ովքեր ապագա ծրագրավորողներ են, ապագա Սևան Սամիթի մասնակիցներ են։ Ինչ եք նրանց հուշում եւ ինչ մեսիջ եք ուզում նրանց փոխանցել Սևանի ափից։ Հուշում ենք, որ եթե կան հետաքրքիր մտքեր, գաղափարներ, չվախենալ, փորձել, իրագործել եւ անպայման մասնակցել այսպիսի միջոցառումների։ Շատ լավ, մեր ուտեստները վերջնական պատրաստենք եւ դա ցուցադրենք ձեզ, խնդրեմ, սա մեր համեղ բրինձն է, հատիկ-հատիկ եղած Homeland-ի այս համեղ աջիկան էլ ավելացրեցինք վրան կծում, պիտի որ մեր ախորժակը։ Այո, ավելի լավ։ Շատ լավ, բացի այո։ Եվ ձուկը եւ աղցանը ինձ թվում է շատ լավ ընթրիկ կլինի։ Շատ համեղ կլինի այո ձուկով։ Դե ինչ, շնորհակալություն մեզ հյուր կարվելու համար, աղու հացով ինձ հետ այս ժամանակ կիսելու համար եւ ինչ եք մաղթում աշխարհին, որտեղ տեխնոլոգիան ունի նաեւ իր վտանգները եւ իր կարեւորությունը։ Մաղթում ենք, որպեսզի տեխնոլոգիաները օգտագործվեն մտքով եւ միայն լավ ուղությամբ։ Դե ինչ, մենք էլ ձեզ բարի բախտ ենք մաղթում եւ լավ գիտության մեջ նվաճումներ։ Շնորհակալություն։ Դե ինչ, աղու հացով եկեք ձեռքով անենք, մեր շատ սիրելի հեռուստադիտողներին կհանդիպենք վաղը ճիշտ այժմին Սևանի ափից աղու հացով եւ բարձր տրամադրությամբ։